Շնորհակալություն Նարեկիրակոսյան ֆակտոր TV-ի։ Պարոն Հովանեսյան, երեք հայտնի դարձավ, որ Եռաբլուրի միջադեպի գործով ոստիկանի գործողություններում իր ավապաները հանցակազմ չեն գտել։ Ես հիշեցնեմ, որ դա անցած տարի սեպտեմբերի 21-ին վարչապետի եւ իշխանության դեմ բողոքի ակցիա իրականացրած Սև ազգեստ մայրերին որդեգորույս ծնողներին էր վերաբերում, որ Սև կարմիր բերետավորները նրանց ֆիզիկական ուժի գործադրմամբ հեռացրեց ցին վարչապետի ճանապարհից, այ դուք որպես հեղափոխական ուժի ներկայացուցիչ, իսկ որը կարևորում է ժողովրդավարությունը, մարդու իրավունքները, արդարադատությունը, բարեփոխումները իրավապահ համակարգում, ինչպես է սա գնահատում, արդյոք սա հետընթաց չէ։ Պարոն Կիրակոսյան, տեսեք, տեղի ունեցել իրավական գործընթաց, եւ իրավական գործընթացը տվել է իր եզրակացություն եւ արդյունքը։ Ես որպես քաղաքական գործիչ, ուրեմն իրավական պրոցեսները չեմ մեկնաբանում, կարող եմ տալ քաղաքական գնահատական։ Եվ իմ քաղաքական գնահատականը հետեւյալն է, որ ցանկացած ձեր մատնանշած իրավիճակի, իրավիճակը կլինի կամ այլ իրավիճակ կլինի, որտեղ ոչ միանշանակ կլինեն ուրեմն ոստիկանության գործողությունները կամ որ տարբեր ակցիայի մասնակիցների գործողությունները, պետք է ուրեմն իրավական գործընթաց սկսվի, քննություն իրականացվի, մանրամասները քննարկվեն, վկաները հարցաքննվեն եւ տրվի եզրակացություն։ Հիմա այս բոլոր ողջ գործընթացը տեղի է ունեցել եւ ինչպես դուք ձեր խոսքում հղում արեցիք, որպես հեղափոխականի, ապա մեր մոտեցումը հենց այս մոտեցումն է, որ ամեն ինչ պետք է տեղի ունենա օրենքի տրամաբանության ներքո, ինչպես եւ տեղի է ունեցել։ Եվ մենք որպես Հայաստանի Հանրապետությունում օրենքի գերակայություն, ուրեմն գերակայության կողմնակից եւ ջատակով քաղաքական ուժ, որևէ միլիմետր չենք շեղվելու այս ճանապարից, եւ ոչ մի ուրեմն գործ չի կոծկվում, ծածկադեմփոց չի արվում։ Ձեր դուք որպես լրագրող ինքներդ հենց նոր ներկայացրեցիք այդ քննության բոլոր մանրամասները, եւ սա դրական ուրեմն իրավիճակ է, որովհետեւ մի շարք այլ իրավիճակներում նախկինում դուք երբեք անգամ գործի քննության մանրամասներին չեք կարող տեղեկ լինել։ Հիմա մենք անում ենք ամեն բան բաց, որ որևէ մեկի մոտ կասկած չլինի, որ Հայաստանի Հանրապետությունում շեղում կա ժողովրդավարական ուղղից։ Շնորհակալ եմ։ Կներեք մեկ հավելում, պարոն Հովանեսյան կամ դուք պարոն Պապոյան, հա, ի՞նչ գնահատական եք տալիս որպես այդ հեղափոխական ուժի ներկայացուցիչ, որ կարմիր բերետավորները մարզված, պարապած, հա, Սև ազգեստ մորը կամ ընդհանրապես քաղաքացուն երկուսը ձեռքերից, երկուսը ոտքերից բերում եւ սենց հա դնում են ասֆալտի վրա, դա նորմալ է, եւ դրանից հետո ասել հանցակազմ չկա։ Եթե դուք գտնում եք, որ ոստիկանության ներկայացուցիչները Հայաստանի Հանրապետության քաղաքացուն գրկելով ակետից տեղափոխում են բկետ, եւ այդտեղ կա հանցակազմ, ես առաջարկում եմ, որ անպայման դիմեք իրավապահ մարմիններին նորից քննություն անցկացնել, եւ եթե կան նոր հանգամանքներ, այդ հանգամանքների շուրջ, որովհետեւ մենք որևէ խնդիր չունենք այս կամ այն հարցի շուրջ խորանալու, եւ այստեղ ամբողջովին գտնվում է իրավական դաշտում հարցը, եւ ելի եմ կրկնում, մեր դատական համակարգը, նաեւ գիտեք, մակարդակները, բազմամակարդակ ընդհանուր մինչեւ առանձին դեպքերում, նաեւ մինչեւ երրորդ դատարան առանձին հարցեր հասնում են, եւ տարբեր տեսակի ու կարգի վճիռներ են իրականացում։ Ես ուզում եմ ասել, որ մենք չենք մտնում այդ դաշտ, եթե անկեղծ կլինեմ, ես օրինակ չգիտեի, որ այդ գործը այդպիսի հանգուցալուծում է ստացել, բայց դու գիտեիք, եւ ես կարծում եմ, որ բոլոր այն մարդիկ, որոնք որ իրավական առումով համաձայն չեն, այ էմոցիոնալ մասը թողենք մի կողմ, քաղաքական մասը թողենք մի կողմ, զուտ իրավական գործընթաց, իրենք կարող են այդ պրոցեսի հետ կապված նոր գործընթացներ իմ կարծիքով ձեռնարկել։ Եթե չկան, ապա մնացածը դառնում է էմոցիոնալ քաղաքական, եթե կան, ապա ես առաջարկում եմ, հորդորում եմ անպայման ոչ մի բան չթողնել այնպես, ինչպես որ կա, եթե այդպիսի ամուր հիմքեր կան։